Հունիսի 20-ին արտահերտ ընտրություն նշանակելու նախագահի հրամանագրից հետո, այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ գումարեց հաստատեց ընտրական միջոցառումների ժամանակացույցը։ Հավիարկություն կողմ, դեմ, կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քարոզ Արշավը պաշտոնապես կմեկնարկի հունիսի 7-ին ու կտևի 11 օր, հունիսի 18-ն էլ ներառյալ, 19-ը լռության օր է։ Այս ընտրության ամենամեծ փոփոխությունը քվյաթերթիկի ձևի մեջ է եղել։ Երբ ապրիլի 1-ին խորհրդարանն ընդունեց ռեյտինգային ցուցակներից հրաժարվելու ու մաքուր համամասնական ընտրակարգին անցնելու նախագիծը, տարածքային ցուցակներն ասված նայևս վերացավ։ Հանձնաժողովի նախագահը բացատրում է, քաղաքացին քվյաթերթիկի վրա գրիչով որևէ նշում չի կատարելու։ Այցելելով ուրեմն քվյարկության խցիկ, քվյաթերթիկներից կընտրի այն քվյաթերթիկը, ում օգտին ինքը ցանկանում է քվյարկել, որևէ նշում այդ քվյաթերթիկի վրա գրառում չի կատարվելու եւ այդ տեսքով քվյաթերթիկը դրվելու է ծրարի մեջ։ Սա նշանակում է, որ քաղաքացին ընտրելու է ոչ թե անձերին, այլ կուսակցությանը կամ դաշինքին։ Թե քանի քաղաքական ուժ կմտնի պայքարի մեջ, պարզ կդառնա առաջիկայում։ ԿՀ-ն ընտրական ցուցակները ընդունելու վերջնաժամկետը սահմանել մայիսի 26-ը երեկոյան ժամը 6-ը։ Առայժմ հստակ չեն նաեւ ընտրողների ցուցակները։ Հանձնաժողովում սպասում են ոստիկանության տեղեկությանը։ Կառավարությունն էլ կորոշի, թե որ կազմակերպությունն զբաղվելու տեղամասերում տեսախցիկների տեղադրմամբ։ Արդյոք Հանրապետության բոլոր 2009 տեղամասերից հունիսի 20-ին ուղիղ եթեր կապահովի, ԿՀ նախագահը դեռ դժվարանում է կանխատեսել։ Նախկին ընտրությունների ժամանակ տեսախցիկներ ունեցել ենք 1500 տեղամասերում, բայց 1500 տեղամասերում, ինչպես բազմից ենք առիթ ունեցել նշելու, քվյարկում է մեր ընտրողների ճնշող մեծամասնությունը, այսինքն միայն հեռավոր բնակավայրերում շատ փոքր թվով ընտրողներ ունեցող ուրեմն տեղամասերում է, որ այդ խցիկները չեն տեղադրվում։ Աշխատանքի այս անգամ ես աշխատանքը տարվում է այնպիսին, որ 1500 տեղամասերը դրանք պետք է ծածկվեն, իսկ ավելի մանրամասն, երբ արդեն աշխատանքները մի քիչ մեկնարկեն, ավելի մանրամասն արդեն տեղեկատվություն կտրամադրենք ձեզ։ Մկուչյանն անդրադարձավ նաև հունիսի 7-ից շուտ ոչ պաշտոնապես Քարոզ Արշավ անցկացնելու նախընտրական պաստառներ տեղադրելու քաղաքական ուժերի վարկագծին նշեց։ Ընտրական օրենսգիրքը տարածվում է միայն պաշտոնական Քարոզ Արշավի ընթացքի վրա։ Ասաց, հիմա խախտում արձանագրել չեն կարող, լիազորություն չունեն։ Քարոշչության ընթացքում արդեն ընտրական օրենսգիրքը հստակ կանոններ պարունակում է։ Մինչ այդ փակցված մինչև 5 քառակուսու ճակատագիրը, 5 քառակուսուց ավել քառակուսի մակերես ունեցողի ճակատագիրը արդեն կգործեն ընտրական օրենսգրքի նորմերը եւ այդ ամբողջին կտրվեն իրավական դիմակայություն։ Արտահերտ ընտրության գնալու պրոցեսը սկսվել էր դեռ ապրիլի 25-ից, երբ հրաժարական տվեց Նիկոլ Փաշինյանը, ապա մայր օրենքի ու քաղաքական պայմանավորվածությունների համաձայն 3 ու նախորդ շաբաթ խորհրդարանը հատուկ նիստերում վարչապետ չընտրեց։ Այդպիսով արձակվեց իրավունքի ուժով։ Հունիսի 20-ին արդեն քաղաքացիներն իրենց քվյարկությամբ կձևավորեն 8-րդ գումարման ազգային ժողովը։ Անուշ Մուրադյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։